Է, իմ պապերը հին հույները, Հերակլիտը, մեծ վակությունից առաջ, մի քանի 100 տարի առաջ ասել է, որ նույն գետը երկու անգամ չեմ մտնում։ Կտրուկ գործողություններ պահանջողների մասին է խոսքը։ Հակաօրինական, այդ կտրուկ գործողություններ պահանջողների մեծ մասը այս 4 տարվա պայքարն է ցույց տվել։ Երբ որ գնում ես պայքարի, մեկ էլ ես իրանք չկա։ Բայց մարդը Արցախը հարձնել, բայց չխոս, ասես ինչ մոռանանք, մենք էլ մոռանանք։ Իսկ հաղթելու համար պետք է նախ այստեղ հաղթես։ Այստեղ պետք է չհամակերպես ու այստեղ։